Այս օրերին նկարչի տեսանյութի տարբերակով Առավոտ M կայքի համար տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տվել այն, որ ձեր ընկերը Էդիկ Գրիգորյանն է ձեր փոխարեն առաջադրվելու, ասում են, որ նա ըստ էության ձեր փոխարինողն է, ձեր թելադրանքն է, ձեր կամքն է կատարելու խորհրդարանում։ Այս սրա հետ կապված ինչ կասեք, իսկ Ես կան ժամանակ տեսել եք մի պատգամավոր ինչ որ մի հատ, որ օրենսդիր գործունեությունը 65 բանով կարողանա զբաղվել։ Ինչ կամք պիտի կատարի։ Ինչ որ ուզենաք նրա միջոցով անեք, այսինքն օրենքների տարբերակով կամ այլ։ Ինչ կարող ուզենամ, որ անեմ։ Այդ ուղղակի փողոցային խոսակցություններ։ Լավ, իսկ ձեր նախորդ ասուլիսներից մեկի ժամանակ դուք ասել եք, որ երբ որ ձեր մանդատը վայր դնեք, հաճույքով լրագրողներին արդեն սպառնացել եք, ավելի ճիշտ, որ հաճույքով մի քանի լրագրողների կարող եք նույնիսկ ծեծել եւ այլ ճանապարհներով հարցեր լուծել, եթե ձեզ վիրավորեն կամ ոչ կոռեկտ հարց տան։ Հիմա եթե մանդատը արդեն վայր եք, հա, ասել եք նաև ծեծելու եմ։ Դուք գիտեք, ես ոնց եմ հարցերը լուծում, կարող եմ նաև ծեծել։ Բայց ես հակառակն եմ որոշ, ես ծեծելու անուն նախ չեմ տվել, քանի որ դուք հիմա սուտ եք ասում։ Կներեք, տեսանյութեր կան, պարոն Հայրապետյան։ Ես ծեծելու անուն չեմ տվել, ասել եմ, գիտեք ոնց եմ ես լուծում, ես լուծում եմ, եթե ուզում եք իմանաք ոնց եմ լուծում, այ հիմա սկսել եմ ձեր բոլորի հետ ընկերություն անել։ Այսինքն մանդատը վայր դնելուց հետո տուր ու դմփոց չսպասենք լրագրողների որոշ։ Չէ, ես քանի անգամ ասես ես տուր ու դմփոց անում։ Ես այդ տարիքից վաղուց դուրս եմ եկել տուր ու դմփոց անել։ Իսկ այլ ճանապարհները որոնք են, ընկերական միջոցով նկատի։ Այսինքն գնանք մի տեղ նստենք, սուրճ խմենք ու քննարկենք մեր երկրի, ասենք ինչ որ մի ոլորտի վիճակը կամ այո ինչի չէ։ Գնանք մի օր ասենք կարող է հրավիրեմ բոլոր լրագրողներին ու ֆուրշետի նստենք, զրուցենք, իրար հետ շփվենք։ Ավելի ջերմ հարաբերություններ են լինելու, քան Չէ, շատ լավ է, եթե այդպես է։ Ավելի իհարկե տենց։ Դուք եք ինձ աբորիգենի տեղ դնում։ Չէ, տեսեք, այստեղ էլ լրագրողներն էլ ասեցին, որ տպավորությունն այնպիսին է, որ անդադ փորձում եք վիրավորել լրագրողներին, այնպիսի տպավորություն է, որ վատ հարաբերություններ ունեք լրագրողին, երևի Գրիշայի օրինակից է այդպես։ Ես այն օրը Գրիշայի օրինակով, Գրիշային անձամբ, ես ասել եմ, որ Գրիշան ով է։ Գրիշան ինքն էլ ընդունում է ով է։ Գրիշայի օրինակով ես մի փորձեք մարդու բանը, ես ճանաչել։ Դե ձեր դեմը բոլորին կանգնած եմ ես։ Դե տպան տպավորություն թողում եմ։ Չէ։ Դե ինչ իմաստ է խոսքը, երեխեք ջան։ Լավ, շնորհակալ։ Առասարակ ինչ եմ, մի լրագրող փորձում է մի հատ փոքրիկ դեպքը ճոխացնել, մեծացնել, որ հետո հասարակական կարծիք են ստեղծում մարդու նկատմամբ։ Ու եթե Վարկանիշը գցի։ Մի քանի լրագրողներ միանգամից իրար հետ միանում են, այսինքն օրինակ չորրորդ իշխանություն հայկական ժամանակ տենց այդ բանը դսից ֆինանսավորվող լրատվամիջոցները արագ վարկաբեկման պրոցես են տանում, չէ՞։ Փորձում են անեն, բայց ու չի նշանակում դրանով կարելի է մարդու մասին կարծիք։ Այդ ցանկացած բոլորը թող գան շփվեն իմ հետ, կտենան ես այդ պարտեմ, թե չէ։ Կամ ես որ ասում եմ մեթոդներով, իմ մեթոդներով, ես իմ մեթոդները շատ ավելի մարդկային են, ինձ ժողովուրդը ավելի սիրում է, որպես բարություն անող, բարի մարդու։ Իհարկե ես լինելով նաև ուժեղ մարդ, իսկ բարություն կարող անել ուժեղ մարդ։ Շատ շնորհակալ։ Չար բաները անում են, ասեմ, թույլ, ճղճիմ մարդիկ։